bir çömk alasın. Armen. Այդ բարձրացին, որ այս ճանապարհը շատ կարևոր ճանապարհ է եւ երբ ա նորը քաղաքյան։ Շատ 20-30 Հա 30 տարի առաջ ըստ էության այս ճանապարհը ցամաքաբերդ թաղամասը, ցամաքաբերդ թաղամասը Սևանի Սևանի եւ Մայրուղուն եւ Սևան քաղաքին կապող ճանապարհն է։ Այն ժամանակ ես խոստացա, որ կլուծվի հարցը, ու քաղաքային համայնքը չէր կարող, որովհետև պրոյեկտը շատ մեծ է, 800 միլիոն դրամ, մոտավորապես 5 կիլոմետր, հա, 3 կիլոմետր, 5-3 կիլոմետր, եւ այսօր եկա հարցրի եւ զուգադիտություն ա իհարկե, եւ երեխեք բարե, եւ Երևանից արդեն նախնական շինարարական աշխատանքները սկսել են, ու միան ամիանշանակ է, ես նաեւ եկա տեսա, որ այս թաղամասի կյանքը ամբողջությամբ փոխելու է, հա, որովհետև սա երկու թաղամասերի կյանքը ամբողջությամբ փոխելու է, եւ հետաքրքիր էր մհերը փաստորեն, որ ինձ հարցնում էր այնտեղ, ասում էր, բա ինչի՞ մեր տան դիմաց ասֆալտ չեք անում, մհերը այս թաղամասից էր, եւ ուրախ եմ, որ մհերի ցանկությունը իրականություն կդառնա։ Այ շատ շատ կարևոր բան է։ Այ դեն ասեմ, որ գործնականում տեսեք, հիմա նոր մարսպետի հետ էլ մեքենայով հետ են խոսում, բանից խոստումից միջև հենց շինարարության մեկնարկը տևել է 2 տարի, եւ այդ են քննարկում եւ քաղաքապետի հետ էլ եւ մարսպետի հետ էլ, որ մեր պետական կառավարման համակարգում արագության խնդիրը ընդհանրապես պրոբլեմ է, բայց այս կարգի նախագիծը ամենաարագ պարագայում ինքը տրամվանում են, պետք է մի տարուց արդեն, մի տարին պետք է լինի այն նորմալ թող մոտենան, հա, թե անցնում են, թե մոտենում են, պետք է մի տարի տևի, իրական մի տարուց շուտ դիմաց տվեք, մի տարուց շուտ դժվար է, չէ, մի տարին տրամվանական, ասենք այս կարգի 800 միլիոն դրամանոց պրոյեկտի համար մի տարի նախագծային աշխատանք է արվում, մրցույթ է արվում եւ այլն, ֆինանսավորում, հա, մեր մոտ այս արագությունների խնդիրը կա, ու ես գիտեմ, որ բոլոր բաներում քաղաքապետին ասում եմ, մեկա կոնկրետ բան չեմ կարող ասել, բայց վստահ եմ, որ քաղաքապետանում էլ արագության խնդիր կա, մարսպետանում է, նախարարություններում է, մեր պետական կառավարման համակարգում արագությունը ամենամեծ պրոյեկտն է, բայց հիմա շատ ուրախ եմ, որ մենք ասել ենք, եւ այս ընթացքում իհարկե ես 1-2 անգամ նախարարին հարցրել եմ, ինչ եղավ, բանեք խոստացեն, ինչ եղավ, եւ մարսպետին ասել են ընթացքի մեջ, ընթացքի մեջ, իհարկե ես էլ եմ մի քիչ նեղվել, որ մի տարի ու կես հետո դեռ ընթացքի մեջ ա եղել, բայց որ այսօր սկսվել ա, արդեն շատ լավ ցուցանիշ ա։ Մհերին ճանաչում եք, անն ի՞նչ ա։ Գալուս ջան, մհերին ճանաչում ես։ Հա, որտե՞ղ ա մհերեն տունը, նոր հարցում էր, ասում էր, մեր ճամփեն ի՞նչ ա ասպարջին։ Խախտեցին թակահամաճարը։ Ոչինչ, ես առողջ եմ, ես ֆրանսիայում դժեք եմ, կարող եք, ես մի խնդրանք ունեմ, խավարկածը, որ ես հակահամաճարակային կանոն ասում եմ, միշտ մտածում եմ, դուք ինձ կվարակեք, բա որ հակառակ կլինի, բա որ ես չի լի, մենք դա մարդիկ ենք, չենք վարակվի, դենց էլի մարդիկ կային, ասում եմ, ես գյուղացի եմ, ես գյուղացի եմ, հիմա իմ խնդրանքը, եթե մենակ ես ճանապարհ ենք, մենք բանանում, այն վերևի ճանապարհը ստրատեգիական ճանապարհ է, եթե ծովը 1 մետր բարձրացա, մենք ընդեղով պետք է գնանք Կաղթամարի մոտ, թող ծովը 1 մետր բարձրանա, մեր խնդիրը այս ճանապարհը, հիմա ես գյուղի ես ճանապարհը լրիվ քանդած է, կարող մարդ չէ, իմանու խալտուր Ստեփան Խալտուրինի ընկերնա երեսել է, ես ծմել եմ անս դրերը խալտուր, շատ լավ, հարգելի խալտուր, տեսեք ես ճամփեմ, որ թվի չի սահում 40 էս էս ջամփեն 40 մի րոպե էս ջամփեն որ թվին ա վերջին անգամ կապիտալ նորոգ 61
Որ ասենք այս փողոցը որ սարքում ենք, չէ՞ միտեղ փողոց։ Մեր ամենամեծ խնդիրը նա, որ այս փողոցը որ սարքում ենք, այն կողքի փողոցի ժողովուրդը ճղայնանում է մեզ։ Ասում եմ, բա մերը քիչ եք սարքում։ Փոխանակ ասենա, ինչ լավ է, այս 40 տարվա գործը որ չի արվել, արվելա։ Այդ նշանակում է հաջորդը մերն է։ Մարդկանց ռեակցիան 90% ով է նա։ Այստեղ սարքում ես 100 մետր են կողը մարդը գալիս ասում է ես քեզանից նեղացած եմ ասում է խի բայ խի մեր ճամփեն էլ ինչի՞ չեք սարքի բայ Հայաստանում քանի տեն ճամփակա բայ բոլորը մի գործողության հնարավոր է սարքի բարոն վարչապետ ես տրակտերը որ մաքրացրել են ժամանակ որ կա է ես հա մեր բարոն տվել են կա քաղաքապետը ասի անտանելի վիճակ է հիմա շատ ոչինչ ոչինչ լավը որը սկսվել է կարելի է ձեր հետ նկարեմ ու թա թորուն եմ նա տենան էլի նա նկար է էլա որպես բան որպես մեղքերի խավություն որ այդ վերևի ճամփեն չենք սարքել նայեք մենք ասես մեզ իրանց ասած մեջնա հա հա այս ճանապարհը որ սարքվի մենք մնացած ճանապարհները մեր ուժը սարքենք վերջ քաղաքապետն ասում է դուք եք սարքեք եմ մնա էսի որ սարքվի ուրեմն իր հետ մնացած այդ ես վերևի հարցերը իր հետ ա մենք էլ կօգնենք իմիջայլոց ճիշտ մոտեցում է այո մի մասը կառավարությունը պետք է անի մի մասը կառավարությունը անի մի մասը համայնքանի մի մասը տեղ-տեղ մասնավորը անի բայց ի՞նչ պետք է գործը դնի տարածքին կիլոմետրով ասֆալտապատում արդեն հա իմիջայլոց մարսպետը այդ կարա մասը մետալսանի կինո մարսպետը ինձ մի բան ասես նոր ճիշտ ասած շատ զարմացած այս տարի մարզում 121 կիլոմետր ասֆալտ ունենք Գեղարքունիքի մարզը։ Տարի է եղել, որ ամբողջ հանրապետությունում դրա կեսի չափ է եղել բանը, ասֆալտապատումը։ Այս տարի 20 թվին, այս ճգնաժամային տարում, մենակ Գեղարքունիքի մարզում ասում 121 կիլոմետր ասֆալտի աշխատանք։ Պլյուս 10 կիլոմետր ունենք անվորակները, որ նորից արել են, եթե դա հաշվենք դառնա 131, բայց Գնացինք
Հայոց քաղաքապետ բան ասեց։ Մենացինք, դե կտեսնենք։